Ողջույն, ես Հրաց Սահակյանն եմ, Ցայք հերուստան գերությունը սկսում է նոր հաղորդաշար։ Այսուհետ մենք քայլելու ենք Գյումրու տարբեր փողոցներով եւ մեզ պատահած անցորդներին ուղղելու հարցեր՝ պատմական, դրամաբանական ու ճանաչողական։ Պատասխանները կարող են լինել նաեւ զվարճալի։ Ո՞վեն է կարող պատկերված։ Մեր սիրելի Մհեր Մկրտչյանը։ Շնոսը ծանոթ ազգանուն չեմ հիշում։ 1, 2, 3, 4, 5. Յո, Ֆրունզիկս։ Աշխար արջակ մարդիկ ձեզ, Ֆրունզիկ Մկրտչյան, ով է ճիշտ։ Ֆրունզիկ Մկրտչյան։ Մեր շատ սիրելի Մհեր Մկրտչյանը։ Մհեր Մկրտչյանը։ Ֆրունզիկ Մկրտչյանը։ Ֆրունզիկ Մկրտչյանը։ Մհեր Մկրտչյանը։ Ֆրունզիկը։ Մհեր Մկրտչյանը։ Ե, Ֆրունզիկը տղա ջան։ Մհեր Մկրտչյանը։ Մհեր Մկրտչյան։ Մհեր Մկրտչյանը։ Մհեր Մկրտչյանը։ Մհեր Մկրտչյանը։ Մհեր Մկրտչյանը։ Մհեր Մկրտչյանը։ Ֆրունզիկ Մկրտչյան։ Ֆրունզիկ Մկրտչյանը։ Մհեր Մկրտչյան։ Ֆրունզիկ Ֆրունզիկը։ Մհեր Մկրտչյան։ Ֆրունզիկ Մկրտչյանը։ Ֆրունզիկ Մկրտչյան։ Ինչ է նշանակում դնանդամ։ Դնը։ Չգիտեմ։ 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 Անկեղծ ասած առաջին անգամ էս այդ բառը։ Չգիտեմ։ Ահա, չգիտեմ դնան։ Չուրը։ Ինչ է նշանակում դնանդամ։ Ինչ։ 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 Դնանդամ։ Ինչ անդամ։ Կարող է տարը դնանդամ։ Դե ինչ։ Կարևոր անդամ։ Դնանդամ։ Ձեզ ինչ բարեր ունի քեզ միգվա ճահելները։ Տերասան։ Դիմակը։ Գլխավոր անդամ։ Չնեմ։ Ինչ։ Ինչ։ Կնոնկա։ Չգիտեմ։ Դնանդամ չգիտեմ։ Պրոտես, հա։ Ինչ է նշանակում Փետրա գնդակ։ Չուրը։ Փայտից գնդակ։ Դայ չեմ կարող ասեմ։ Չեմ չեմ։ Չգիտեմ։ Չգիտեմ էլի։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Մեր վախտի այդպես բաներ չեն սարվածել։ Թենիսի գնդակի մեր կա է, որ հետևից այդպես փետուրն ունի սարկած, արեստական։ Ես գիտեմ, թե դուք Փաշինյանից ուտի հարցնեք կպատասխանեմ, թե չէ ես այդ հարցերին չեմ պատասխանել։ Փետրա գնդակ, Փետրա գնդակ, Փետրա գնդակ։ Սամբա գորգոր բարեր կսես, թեթի գնդակ։ Փետուրնից արկած գնդակ։ Գնդակը գնդակն է, Փետրը փետուրով գնդակ։ Պինգ-պոնգի գնդակն է։ Բադմինտոնը չէ։ Պինգ-պոնգը չէ։ Երևի բադմինտոնի գնդակ։ Բադմինտոնի գնդակը։ Բալան։ Ինչ է նշանակում Վարսափաթուկ։ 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 Վարսափաթուկ այդ բանը չէ, մազի Վարսափաթուկ։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Են օր հա ջորփը երկաթի բան տաքսնենք։ Շպիլկա 20, պայալնի 20 երևի է դենզիկ թվա։ Վարսափաթուկ։ Այն իրը, որով մազերը փաթաթում են։ Մազափաթիչ։ Երևի ֆենը, հա։ Չէ, ֆեն չէ։ Դե են տադրեմ կը։ Ռագատկի։ Փասավիրի։ Սոներ։ Բիգուցի, բիգուցի։ Բիգուցի։ Բիգուցին է։ Բիգուցի։ Բիգուցի։ Բիգուցին։ Բիգուցի։ Հայաստանի որ մարզում է գտնվում Վանալիճը։ Վանալիճը։ Չգիտեմ։ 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 Հա, եպենք քաղաքից դուրս եկել ուշ։ Արևմտա Հայաստանի։ Դժվար հարցեր։ Մերը փնցան։ Կերարկունի։ Հայաստանում Վանալիճը։ Չէ, լոր։ Չիրագի մարզը, Ախուրյանի քաղաքին։ Ոչ, Հայաստանում չի գտնվում։ Քաղաքի գործունեության տակավորության մեջ է, մարզանունը չեմ հիշել։ Մեր մարզերից ոչ մեկում էլ չէ, Թուրքիայի տարածքում է։ Վանալիճը հիմա չի գտնվում Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Ցավոք Հայաստանի Հանրապետության հետ չէին գտնվում։ Լավ կլիներ, որ մարզերից մեկում լիներ Հայաստանի։ Հայաստանի Հանրապետությունում չի գտնվում։ Հայաստանի մեջ չի գտնվում։ Հայաստանի Հանրապետությունում չի գտնվում։ Չի եղել այդպես հա։ Այդ Արևմտյան Հայաստանում է գտնվում։ Արևմտա Հայաստանում։ Թուրքիա։ Արևմտյան Հայաստանում։ Որ թվականին Աբราհամ Լինկոլնը ստացավ Գյումրու պատվավոր քաղաքացու կոչում։ Գյումրը, վերի չգիտեմ, չեմ հիշում։ Էլի չգիտեմ։ Ու՞մ։ Գյումրու։ Չգիտեմ։ Շնորհնում եմ, ադեկ ասեք։ Աբราհամ Լինկոլն։ Էս մեր Ժամանակիստական հարցեր է տալիս։ Չգիտեմ։ Ես չգիտեմ։ Ես պատմաբան չեմ։ Ես Լինկոլնը չգիտեմ ով է, ինչ իմանամ, ստացել է թե չի ստացել։ Չէ, չգիտեմ դուր։ Չեմ հիշում։ Բայց Աբราհամ Լինկոլնը Գյումրու պատվավոր քաղաքացու կոչում ստացել է։ Հա։ Չէ։ Աբราհամ Լինկոլնը մահացել է բավականին առաջ, ինքը Միացյալ Նահանգների ազգային հերոս էր։ Ոնց կերնա Երևանի Գյումրու պատվավոր քաղաք։ Չի ապրել այդ ժամանակ Գյումրին չի եղել, տղա ջան։ Չի ստացել
Երևի չի եղել նման բան, չէ՞։ Չէ, չի ստացել։ Աբրահամ Լինկոլնը Գյումրու քաղաքացի չէ։ Ճանաչվել է Գյումրու պատվավոր քաղաքացի Լինկոլնը։ Գիտե՞ք երեխեք։ Չի ճանաչվել։ Չի ճանաչվել։ Չի ճանաչվել ասած։ Արցախը ավարտված է, մեզ կարող եք հետևել Ցայքերուս անկերության եթերում, ցայք.am կայքում եւ մեր Facebook-յան էջում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։